Համալիրը լցրեցիր էլի։ Համալիրի այո։ Հիմա ես կանգնած եմ այնպիսի աստղերի շարքում, ինչպիսիք են Արմենչիկը, ես ու հնդիկ դերասանները։ Բայց հնդիկ դերասանը ստադիոն չէ՞։ Չէ, համալիր եկան։ Դե հաջորդը պետք է ստադիոն լինի, որ լինես դու ձախ հարութը։ Իվերքեն։ Level-ներ եմ ասում, իսկ որ վերտալյոտով իջնես, вообще Անդրեին։ Այո, ուսում եմ վերտալյոտով իջնեմ Անդրեի պես համեր գանեմ, հետո գնամ կորը։ Բայց Անդրեն նախորդ համեր հյուրն ա եղել, չի կորը։ Էս կոր արդ ստեղ էր։ Stand-up գրում, հետաքրքիր է, դու կյանքում ունես բլոկնոտ, որ ինչ-որ իրադարձություններ են լինում, հանում ես, գրում ես, վայ, տաքսու վարորդը նման բան ասած, սա լավ stand-up-ի նյութ է։ Թե դու ունես լիքը փող եւ սցենարիստներին առատորեն վարձատրում ես, որ քո համար լավ սցենարներ գրեն։ Ես չեմ կարծում, եթե կան ինչ-որ դեպքեր, ուրեմն բացառություն են, բայց գրեթե չկան հաջողված stand-up-ներ, որոնք ստեղծվել են պատվիրված սցենարով, այսինքն ստենդափը դի վերջի զանգ չի, որ գրի կամ դասղեկը կամ ինչ-որ կավենշիկներ։ Ստենդափը էդի այն է, ինչը դու պատկերացնում ես, ինչը դու լավ կարաս անես, որովհետև շատ դեպքերում ես չունեմ բլոկնոտ, բայց այդ բլոկնոտը իմ ուղեղի մեջ է, ինչ-որ բաներ եմ հիշում, ինչ-որ բաներ եմ մտածում, հետո արդեն մեր թիմի հետ այդ ամեն ինչը դառնում է ոնց որ ասում է խնդալու բաներ։ Իսկ դու վերջի զանգի սցենար հետ գրել ես փողով։ Լուրջ։ Ինչքանով։ Չեմ հիշում, երթվում եմ, չեմ հիշում, բայց կասես։ Այս թվում է երևի մի 150,000։ Ինչ տենց է թվում։ Էդի երբ որ մենք կավեն ենք խաղում ու նոր գնացել ենք վիտամին ակումբ։ Իսկ հետո գնացիր այդ վերջի զանգը նայես տեսնես ոնց է։ Բա, ինչ, մենք մասնակցում ենք ամբողջ ծեսին։ Ոնց է լացել է գրել եք, որ վերջում։ Ամեն ինչ մենք ենք ասում, որ լարված դասղեկները, բայց ամեն ինչ լավ կանցնի, բան։ Բայակե։ Ինչ հավես է գրիկ տես վերջի զանգից ուր ես հասել։ Ներքին խոհանոց։ Իհարկե դեռ քո համալիրի գմփծրած ստենդափից կխոսենք քո ձեռքբերումներից։ Բայց դա ի՞նչ է ներքին խոհանոցի դեմ։ Իհարկե, մի հատ մեր տաղավար են նայ համալիրի սենցեր։ Մեր մաշած։ Գրիկ, ձեր reality show-ն իդեպ շատ ստացված պրոյեկտ է, շատ հրաշալի ու հետաքրքիր եւ ծիծաղառատ։ Ձեր reality show-ն հիմնականում ձեր տանն եք, չէ՞, նկարահանում։ Ես ինչքան տեսել եմ, տան տեսարանները շատ են։ Հետաքրքիր է ինչ դժվար ու անհարմար իրավիճակներ է լինում, երբ որ քո սեփական տանը նկարահանում է։ Դա արդեն անհարմար իրավիճակ է արուս։ Երբ որ քո սեփական տանը գալիս են 10 հոգի մարդ, որոնց դու չէիր հրավիրել։ Մաքրել, նախ, պլպլացնել։ Այո, մեր տունը ամեն աստծոր, մեր տունը նու մեր ժամանակը չէր հերիքում շատ, քանի որ տանը չէինք լինում, ժամանակ չէր հերիքում շատ շուշուտ տունը ոնց ասում եմ կարգ իրավիրել, հիմա ստիպված։ Բայց կողք այդ reality-ն դրա համար ես մտածել, որ առիթ լինի։ Միջելոց շատ հետաքրքիր է, որ Սոնայի հետ այս վերջերս ամենաշատ երկար ժամանակը տանը անցկացնում ենք նկարահանման ժամանակ։ Okay, Գրիկ, ես իմացա, որ դու սկզբից դեմ ես եղել, որ Սոնան իր ստուդիան բացի։ Ինչու։ Չէ, ոչ թե Սոնան բացի, այլ որ Սոնան բարի։ Ինչի։ Որովհետև ես որովհետև տենց է։ Որտեւ երբ դու սկսում ես մի աղջկա ընկերություն անես, կոմեջ քարտի բծիշկեք կան, որ պետքա դնես։ Ու բծիշկից մեկը տղաներին ջնջելը, չպարելը։ Բայարկե, պետք է չպարես, մենակ դու պետքա պարես մեր արսանեկի ժամանակ։ Բայց հակառակ եղավ լրիվ Սոնան պարեց ու մեր արսանեկին տապես չպարեց։ Չէ, ժամանակի ընթացքում Սոնան շատ ադեկվատ ձևի փոխեց իմ պատկերացումները
կոնկրետ բարի հետ կապված ու ես էլ հիմա կողմնակից չեմ նման մոտեցման, որովհետև եթե դու վերաբերվում ես որպես մասնագիտություն, շատ դաժան բանա չթողելը, շատ մարդով 6 տարեկանից իր կյանքի, ասենք օրինակի համար նպատակն է այդ ամեն ինչ անելը, ինքը անում աշխատում է ծնողները, որ օգնում են իրան, այսինքն մարդիկ ապրում են այդ ամեն ինչով 15 տարի այդ ամեն ինչի մեջ ու մեկ էլ ասենք հայտնի է կողքն այդ մարդը ասում է նստի տունը։ Ու ասում է, հա։ Ինքը շատ վատ հոգեբանորեն վանա, նամանավանդ երբ որ մարդը իր գործի մեջ իր կարողանում է իրան դրսևորի, ստացվում է իր մոտ, ինչի չթողես աշխատի։ Հիմա դու պակաս քյարթու ես, քան այն ժամանակ։ Չէ, հիմա ավելի խելացի եմ, քան այն ժամանակ։ Ուրիշ պրինցիպներով քյարթու։ Հա։ Բայց ֆրենդների 200 քանի հազար ֆոլովերներին, ասես տղաներին հանի, չեմ եկել։ Ու մինչև մա հավատում եմ, որ տղա չկա։ Հրաշալի զրույց ստացվեց Գրիգ մեզ մոտ։ Դու բայց հաղորդման սկզբում ասացիր, որ այդքան էլ հմուտ խոհարար չես։ Այդքան չես, ոչ մի բան չգիտեմ սարքել, երթվում եմ։ Դրա համար մի քիչ դաժան կլինի հույսը դնել քո պատրաստածի վրա։ Ես առաջարկում եմ, որ մենք այս պահին մի փոքր համախման ուտենք, հետո անցնենք մյուս տաղավար ավելի լիքը ստամոքսով, ինչ կասես։ Ես գնահատեցի քո սոուն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ 1 ամիս գնացած եւ վերադարձած հայ աղջկա պես դու խոսացիր։ Այո։ Գրիգ, ես առաջարկում եմ, որ մենք փորձենք ֆունչոզայով աղցան։ Ինչ կասես։ Ես կասեմ, որ փորձը փորձանք չի ամեն դեպքում։ Հրաշալի։ Իսկ ես մինչ այդ ուզում եմ մեր հեռուստադիտողներին հիշեցնել մեր գործընկերոջ մասին։ Դեգուստո Food Studio-ն եւ Դեգուստո ռեստորանը գտնվում են Պարույր Սևակի 92 հասցեում։ Գործում է նաեւ Արաքում 033 80 80 80 եւ 060 38 80 80 հեռախոսահամարով։ Այցելեք ու փորձեք ինքներդ, քանի որ ձեր կարծիքը շատ կարեւոր է Դեգուստոյի համար։ Շնորհակալություն։ Դու ասի չես, հա, ասեցիր եւ բերեցին։ Բա, Գրիգ ջան, այստեղ ամեն ինչ ես եմ ասում։ Այստեղ դու դրել ես քո դրվածքը, այո։ Շատ համով է։ Դե ինչ, Գրիգ, մենք այժմ գտնվում ենք մեր հաղորդման ուրախ հատվածում, որտեղ համեր են, կրքեր են, բույրեր են, որ խառնվում են իրար, այստեղ շատ հետաքրքիր, այո, դու երբ տապակես սխտորը կզգաս ինչ կրքոտ է այս պրոցեսը, այո։ Ինչ կրքոտ է տնքում սխտորը։ Այո։ Եվ այստեղ լինելու են շատ հետաքրքիր գործողություններ, որոնցից առաջինը ընտրելն է, թե ինչ բաղադրիչներով ես դու այսօր պատրաստելու այնքան համեղ կերակուր, որ մենք ուտենք ու վերջում ասենք վայ Գրիգ։ Ոնց, ես շատ ուժեղ եմ ընտրելուց։ Դու պետքա պատահական 3 թուղթ քաշես։ Ընտրությունն է, առաջինը Սոնան է։ Դու բայց հիմա մի անգամ 3-ին ես ընտրելու, տես։ Հասկացա։ Բազմականություն է, թե գնաց։ Նա դզգա հիմա։ Ես շատ վստահ եմ, շատ։ Լոլի։ Մի հատ, դա շանս չկա ես վադը։ Բրավո, չէ, հաջորդը ես եմ, Գրիգ ջան, ես եմ մարդ։ Հա, լավ, ուրեմն դե կարա լավը չլինի։ Ես շատ խզարեմ։ Թթու վարունք։ Խզարեմն է սա։ Խառնում։ Հիմա ես մի հատ էլ ես, ասում անել։ Երեքական թղթիկ ենք քաշել։ Հիմա ուշադրություն։ Շանս չկա վատման լինի։ Քամած մածուն։ Քամած մածուն։ Մի հատ զգա։ Դու զգա լոլիկով։ Սա արդեն պանդոկի կերակուր է դառնում մանդրից։ Ահա։ 1000։ Դեռ ես ոչ մի պրոբլեմ չեմ։ Թվականի մասին չէր խոսքը։ 1000-անոց փող, բայց։ Այո։ Եվ պանիր։ Պանիր։ Եվ կիվի։ Մեզանից դու պետք է համը հանեիր։ Ինչու։ Որտեվ համը մենք բոլորս էլ համ ենք հանում։ Հրաշալի համեր էին, բայց կիվիով համը դուրս եկավ։ Հիմա մենք այստեղ ունենք 6 թղթիկ, որոնք ես նետում եմ օդ եւ նրանք դառնում են 6 բաղադրիչ միանգամից, տես։ Մի ասա։ Նայ 3 Չեմ հավատում։ 2 1 Վաու, ասա Գրիգ, դու աստվածային շնորհք ունես։ Այո, ես ճիշտ ասած մի քանի անգամ մտա TikTok եւ իմացա, թե ոնց կարելի է կախարդանքներ։ Չեն տանում ինչ-որ բան պարապելու տնեցիկ։ Տանում են տնեցիկ։ Գոբելենի բանի։ Ես մի անգամ գոբելենով մասնակցել եմ Սիամանթոյի անվան մրցույթի եւ շահել եմ 10000 դրամ Գրիգ։ Ինչ մրցույթ է 10000 դրամից։ Այո, ես այդ ժամանակ 4-րդ դասարանում էի։ Եվ Սիամանթո։ Գրիգ ջան, տես ինչ հետաքրքիր բաղադրիչներ են դրված սեղանին։ Կիվի,
այս ուղղակի համեմունքներ ենք դրել, որ մի քիչ վերջում գոնե ուտել լինի։ Թեթու վարունգ, լոլիկ, 1000 եւ իհարկե Երեմյան Project ընկերության Վայոց ձորի ֆերմայի բնական կաթից պատրաստված Երեմյան Products ապրանքանիշի բարձրորակ եւ համեղ պանիրը եւ քամած մածունը։ Բրավո։ Ես եմ ընտրել։ Հիմա դու պետք է այս ամենից պատրաստես քո ֆիրմային ուտեստը, իսկ այդ ընթացքում ես քեզ համար պատրաստել եմ փորձությունների տարապ, ես կասեի։ Իհարկե Գրիգ ջան։ Ես ոնքում չէի մտածում, որ սենց արագ կգնամ Fort Boyard։ Այո, հիմա պասպարտում կգա եւ մենք կսկսենք։ Ասա, ինչ ենք անելու Գրիգ, ես քեզ կօգնեմ, կարող եմ օրինակ այս թթու վարունգը տապակել։ Ես հենց էտել ուզում եի ասեի, իմ ֆիրմային ուտեստը բոլոր ինձ շրջապատող մարդիկ գիտեն, որ դա ժարի տարած թթու վարունգ։ Բայց ինչու՞ միայն թթու թթու վարունգի եւ լոլիկի ժարի։ Իրար հետ տապակում։ Իմիջիալս մենք կարող ենք մեզ ներողություն արտադրության համար դնել մեզ թեթև ինձ ավանակոտ բաված։ Էշի տեղ մեզ դնենք։ Ուզական դենսում էշի տեղ մեզ դնենք ու պատկեսենք էնել կարտոֆիլ է։ Ահա, կողմենք պատրաստենք։ Շատ ավելի երսազող ուտելիքներ։ Ես համաձայն եմ, համ էլ վիզուալ ինքը սենց լրիվ կարտոֆիլի տեղ է, ինքն է իրան կարտոֆիլի տեղ դրել, ոչ թե մենք մեզ էշի տեղ։ Ես լրիվ անկեղծ բան եմ ասում, ուրեմն երթվում եմ մի 4 տարի առաջ, գիտեի ձվածեղը ջրով են սարքում։ Այսինքն։ Ձուն ջրի հետ խառնում։ Պապայա մեզ համար։ Շատ սրո։ Ես վրա։ Հա, նաև ձվով, ինձ թվաց մենակ ջրով։ Ջուր, հա, ձու որ չկա մեջ, չէ դա։ Ջուր ու ձու։ Գրիգ, հիմա դե ասա, էս ինչով են պատրաստում։ Ուրեմն ես զգացել եմ, ուրեմն գլխավորը ուտելիք սարքելու մեջ, խոհարարական արտու մեջ վստահությունն է։ Օրինակ ասենք այս տախտակը, այսինքն պետք է դնել։ Ինչ շատ վատ եղավ։ Շատ անվստահ է, դա հանակը ին վրա չկա, ահա։ Քեզ դիր այդ պոչիկով խոհարարի տեղը։ Գրիգ, իսկ դու տանը երբևէ պոպկորն պատրաստել ես։ Ամեն օր, օրական մի քանի անգամ։ Ու ոնց է ստացվում։ Շատ լավ, հոյակապ։ Ես հենց աճացնում եմ տանը։ Ինչն ես աճացնում։ Եգիպտացորեն աճացնում եմ տանը, այո, ես տանը պլանտացիա ունեմ Իսպանիայում։ Գրիգ, ինձ թվում է դու ուղղակի եթե քո պատրաստած ես միայն գերել, չես իմացել, որ այնքան էլ լավ չի ստացվել քո պլանտացիաների քաղված եգիպտացորենի փքեցված հատիկները։ Դրա համար ես քեզ կառաջարկեմ, որ դու փորձես մեր գործընկերոջ Օտ Մարտինայի եգիպտացորենի հատիկները, նույն պոպկորնը, կարամելացված եւ աղի, որն ես դու սիրում։ Ես սիրում եմ աղին։ Մենք ընթացքում համել կուտենք։ Ընթացքում կուտենք, բայց չես հիմա մի տարի հասկանում։ Գազը միացրել է, ես թավայի տակ։ Գազը միացել էր ու տնից դուրս էր եկել։ Լրիվ։ Զգում ես, հարթուկը բա։ Չէ, այստեղ հարթուկ չկա։ Լավ ու շատ իմ հետ։ Գրիգ, ասա, ինչ ենք անում։ Նախ պետքա կտրտնենք։ Հմուտ խոհարանների նման։ Վաու։ Չէ, բայց սենց պետք է սենց դնես սենց անես, ոչ թե օդի մեջ, սա ինչ Տոմի Ջերի, այո, այդպես։ Վաու, Գրիգ, հիշում ես, որ ասում էի կրքոտ, էսի նկատի ունեի, մի հատ քեզ կողքից մենակ տեսնես։ Ինձ թվում է դու չգիտես ինչ են ժանգում կրքոտ։ Հենց նոր իմացա։ Վերցնում ենք մյուս Գրիգ, իդեպ չես ուզում իմանալ, թե այդ ինչ փորձություն է ես քո համար պատրաստել։ Ես մեռնում եմ այս։ Ուրեմն մենք մեր հաղորդման մեջ ունենք շատ հետաքրքիր ավանդույթ, Գրիգ ջան, մեր հյուրերին չենք թողնում, որ իրանք ուղակի հավեսով ուտելիք սարքեն, ընթացքում խաղ ենք խաղում նրանց հետ, եւ քան որ այսօր դու ես այդ պաշտոնում հյուրի, մենք քեզ հետ խաղալու ենք, ահա, այսպիսի խաղ։ Ես քեզ տալու եմ խոհանոցային հարցեր, իդեպ հայկական խոհանոցից ընտրված հարցեր, եւ ունենալու եմ բոլոր հարցերը տարբերակներ, որոնցից ընդհանրապես մեկն է ճիշտ։ Եթե դու կարողանաս ճիշտ պատասխանել, դու ես հաղթում, եթե ոչ, հաղթում եմ ես։ Իսկ պարտվողը ինչ է անում, պարտվողը պատժվելու է եւ պատժվելու է այն ֆորմատի մեջ, որը քեզ ամենահարազատն է։ Որը, բան։ Մտնելու ենք հեռախոսի կոնտակտներ պարտվողի։ Դե օրինակ այդ ինչ անշնորհքություն է արուս, ասենք այդ ինչ է, ոնց կարելի է մտնել հեռախոսի կոնտակտներ։ Ես դա համարում եմ անշնորհք բան։ Մտածեցինք անշնորհքների հետ իրենց լեզվով խոսել, Գրիգ ջան։ Եվ ես քո կոնտակտներից, եթե դու պարտվես, կընտրեմ որևէ մեկին եւ դու պետք է զանգես ու ինչ ասում եմ ասես։ Նույնը կլինի, եթե դու հաղթես ինձ։ Գնաց։ Ձեզ եմ ներկայացնում մեր գործընկեր Էլեկտրոլյուքս ապրանքանիշը, որի նախագծած խոհանոցը չափազանց ինտուիտիվ է։ Մի մտածիր, միայն վայելիր։ Սա նոր ինտուիտիվ խոհանոցային շարք է, որ ստեղծված է ավելի հարմարավետ կյանքի համար։ Նախագծված է Շվեդիայում։
կտապակվի։ խառնիչը ձեր։ Քո կողքին գրիկ։ Ահա, խառնիչ։ Ես կտապակեմ, դու կտրատի, ես կտապակեմ։ Դնում ամենաուժեղի վրա։ Ամենաուժեղի վրա դիր։ Բայց ճիշտ պետք է տապակես, հետո վատնա լելու, ասես վատնա։ Տապակելու ճիշտ վաննա, գրիկ։ Ոնց ընթացքն է կարևորը։ Հիմա դու հեսա մի քիչ տականա իմ պրիոմները ես ցույց կտամ, մեր հավատարիմ հեռուստադիտողը գիտի իմ պրիոմները եւ առաջին հարցը։ Գնաց։ Ոսպից, ծիրանաչրից, սալորից եւ ընկույզից պատրաստվող հայկական ավանդական ճաշատեսակ։ Մշոշ։ Դղնդա։ Քաղցրուկ։ Մշոշ դղնդա։ Դղնդան ինձ թվում է ավելի շատ տենց հայկական ծեսերի պար է։ Որնա դղնդա չպարեն։ Մի հատ հələ բարի տեսնենք ոնց է քո պատկերացած դղնդան։ Դա կողն է։ Ոնց կողնա։ Կողը փաթաթվելով ու Ես հասկանում եմ, որ նաև պետք է կրկնել։ Դե քո ցարին է, բայց առաջարկում եմ։ Չէ, դղնդան չեմ կարծում լինի, ինձ թվում է, օրինակ ես հայկական ուտեստներից շատ նշում քյալագյոշը։ Հայտնի հայկական ուտեստ։ Եվ քյալագյոշ եւ ոս բան, մշոշ բան նման են, ինձ թվում է մշոշը։ Որտեղ քաղցրուկը դա խափում եք դուք, որ օրինակ մեջը կա մոշ, թե ինչ։ Բան կար։ Խոսքով մշոշ։ Ճիշտ է, քո պատասխանը Բա ինչ ես ձգում։ Չեմ ձգում։ Բա ասեմ Նեղված եմ, please, որովհետև ես շատ ուժեղ եմ Գրիկ մի հատ զգա թթու վարունգ ինչ գեղեցիկ է տապակվում։ Դու զգաս ամ հանճարը գաղափար։ Իսկ ո՞ւմ մենք միասին կարող ենք ռեստորան բացել, ես։ Այս հրաշալի գաղափարն է, որ ոչ միտեղ չի եղել ու միցենք պակաս։ Հիմա Եվ կկոչվի ճաշարանում փախած բաները թանկով է թունավորվիր։ Բայց ինչի պետք է թունավորվեն։ Թթու վարունգը Արի մյուս տարի ռեստորան բացենք մենք իրար հետ։ Համաձայն եմ։ Լավ, արդեն շատ եմ երկարացնում, քեզ եմ հանձնում իմ հեռախոսը և դու կարող ես... Հիմա արդեն մի անգամից, ես գիտեի ընդհանուր կտրվածքով։ Չէ, ամեն հարցից հետո մեկին զանգում ենք։ Այս հեռախոսն այնքան ծանոթ է ինձ արդեն։ Այո։ Արի զանգենք, ինչ ասենք ասես։ Դե լավ, ես չգիտեի, որ սենց առաջին պատասխանից դու ես։ Ես կեսը, ոնց թե ես շատ ուժեղ եմ սենց, բայց մի անգամից զանգում ենք Լիաննա հղին։ Միշտ հղի է, չէ։ Բայց ինքը 3 օր առաջ է ծննդավերել։ Բայց դե ջնջի, զարկի Լիաննա հղի չի։ Այո։ Ցնդալը որ դու ես եկել իմ մոտ ոնց է։ Իսկականից։ Զանգենք, Սուսանա Դավադակյավար լեգենդար, հիշում ես։ Զանգենք։ Ասես որոշել եմ բաժանվեմ, ուզում դու վարես։ Հա, հրաշալի։ Զանգում ենք Սուսանա Թամադա-Քյավառին։ Արեք փոխվա ֆորմատ ավարտման։ Իսկ կարող ես ուտելիքները բանեք ձիվան։ Անհասանելի է։ Լավ, ուրիշին ընտրի, գրիկ չեղավ։ Մեր մտահաղացումը չեղավ։ Զանգենք, օրինակ իմր մեյքափ անողում ես դուք հո։ Լիքը գրի մեյքափ 100 հոգի կբերի, չգիտեմ։ Դու ընտրիում։ Արուսը։ Արուս մեյքափին զանգում ես, ասում ես զզվելի մեյքափ ես արել, էլ չեմ գալիս քո մոտ։ Okay։ Ոյ, Արուս կներես, եթե նայում ես։ Զահանգիր։ Ես ինչ վատ ես, ախր, արա դե տղամարդիկ են, էլի խոհարաններ։ Ալո, Ար։ խար ջան։ Պրիվետ, ոնց ես։ Պրիվետ, լավ, ոնց ես։ Լավ, լսի զանգել եմ ասում, որ այն օրը զզվելի մեյքափ էր ինձ արել, կյանքում մոտը չեմ գալ հաջող։ Բայց որտե՞վ էր գրած, պետք է անջատես դու։ Մենք այն իից հետո նետակի ի։ Դե շարունակությունն էր գեղեցիկ։ Դե գրիկ ես ինձ հիմա այնքան վատ եմ զգում։ Դե որ լսեիր ինչ ասում, կարող ասի ի, ջոգիր, կարող այդտեղ ասում։ Բայց կարամ մի հատ SMS գրել։ Չէ, իմ հաղորդումն է, իդեպ այսքանն էր այսօրվա համար, մենք Արուս կներես, վա ինձ ինչքան Բա, որ ասում եմ մեծ ես խաղեր մի Մի անգամից լավ, ասում ենք հաջորդ հարցին գրիկ։ Հորթի մսից, խմորե գնդիկներից և բլղուրից պատրաստվող ապուր, որի մեջ կա նաև տոմատի սոուս և սպանախ։ Սպանախը ղյով է գրվում։ Այո, հորթի միս։ Հորթի միս, խմորե գնդիկներ, բլղուր, ապուր։ Սառնապուր, անուշապուր, փլոլապուր։ Սառնապուր, անուշապուր, փլոլապուր։ Փլոլապուրը մի քիչ ավելի ինձ թվում է հորինված բառ է, դա որպեսի ծիծաղ առաջացնի մեր հեռուստատիտողների մոտ, ինձ թվում է
Մորագնդիկ սառնապուր լինելու համար պետք է ստվա մածուն լիներ։ Մածունը պակաս։ Բայց ինչի է պետք է մածուններ։ Դե սառնապուրը տես բանա որ մածուն լինի։ Ով ասեց։ Դու ես ընտրում եմ անուշապուրը։ Լավ, սխալ էր պատասխանը, փլոլապուրն էր ճիշտը։ Հիմա կզանգենք։ Հիմա եկավ այն պահը, Մենք զանգենք մեծ լավ անուշապուր։ Այո, տուր։ Բլոկս բացեմ, հասկացան։ Բացի։ Սա իմ տախտկալի կոնտակտներն են։ Ինչ ես գրում օրինակ։ Ես սա համարում եմ։ Ինչ լավն է քո այսը, ինչ ես դրան ասում։ Պաշտպանիչ պայլոնկեն։ Մենք զանգում։ Մի վարքան, Արուսիկ Հմեկը ով է։ Օրը չեմ անում։ Արուսիկ Տիգրանյան։ Դու, զանգենք ես կժոստենք։ Աշ Ռաշա ով է։ Այդի Աշոտ Լյուդվիգովիչ։ Զանգենք։ Առաջարկում զանգենք Աշոտ Լյուդվիգովիչ։ Զանգեմ ինչ ասեմ։ Զանգես։ Որոշել եմ կրծքերս մեծացնեմ, ուզում եմ դիմեմ քեզ, կարան կազմակերպենք։ Մեծիով, նամարման կասի ամեն անգամ զանգում ես ասում դե արա։ Դե դու հիմա քեզ ստրոխովկա ես անում մի տեսակ։ Ես վստահելու ցանկացած մարդու ցանկացած բան կասեմ։ Կրծքեր թե դոշեր, որ ավելի տես տղավարի ինչի։ Մի քանի ինչ։ Դոշեր ասեմ թե կրծքեր։ Կրծքեր եմ քիչ ավելի։ Ալո։ Աշճան, պրիվետ։ Պարիվետ ախպեր։ Ոնց ես։ Շատ լավ, դու ինչպես։ Լավ, ախպեր, բան ես, որոշել եմ դոշերս մեծացնեմ, էլի ուզում եի գայի քո մոտ։ Երբ գամ, ախպեր։ Արի, գիտես։ Երկու հատ տենիս տնենք, երկու հատ հետևից։ Երկու հատ հետևից դու, ախպեր, թողով ինչքան կլի, դու ինձ տիվ ասա։ Ոնց ես, գործքեֆիչ։ Չէ, դու տիվ ասա, ախպեր, ինչքանով ինձ դոշերս կմեծացնես Աշճան։ Մեծացնել է։ Մենակ է տաս։ Գալի կելի մի բականք։ Չէ, կամար անվճարակ չեմ գիտես։ Գիտես, մի քան անգամ է ալենք։ Աշճան, մերսի, լավ։ Ես քեզ կզանգեմ։ Իսկ ինչ սովորական ընդունեց։ Ախր ես Շատ սովորական ընդունեց, որ իմ կոնտակտում չկա մարդ։ Իմ կոնտակտում չկա մարդ, որ զանգում ինչ-որ բան ասեմ, մարդիկ չծիծաղան։ Ոչինչ, մենք հիմա հաջորդ հարցից կհասկանանք, բայց մինչ ասա ինչ ենք անելու այս լոլիկը։ Այս լոլիկը Առաջարկում դնենք ջեռոցը։ Չէ։ Տապակելու է։ Ես եմ որոշում, հաստ։ Լավ, ես ուղղակի ուզում եմ օգնության կարգով քեզ։ Դες սպասի ես պատրաստին լցնենք այստեղ, հա։ Հա։ Գրեթե 15 տարի է ինչ Մարտին Star ընկերությունը զբաղվում է սննդամթերքի արտադրությամբ եւ այս տարիների ընթացքում հասցրել է դառնալ շուկայի առաջատարը։ Ընկերությունն իր գործունեությունը սկսել է արևածաղկի սերմերի բովմամբ եւ փաթեթավորմամբ։ Այնուհետեւ սկսել է կարտոֆիլային չիպսերի եւ պահածոյացված բանջարեղենի, մրգերի, եգիպտացորենի քաղցր ձողիկների, եգիպտացորենի փքեցված հատիկների, ինչպես նաեւ պաղպաղակի արտադրությունը։ Մարտին Star ընկերությունը մշտապես ուրախացնելու է ձեզ նորանոր շատ համեղ արտադրատեսակներով, հավատարիմ մնալով մշտապես բարձր որակ կարգախոսին։ Օդ Մարտինա, համին դիմակայելն անհնար է։ Արի մի անգամից հաջորդ հարցին անցնենք։ Այս կերակրատեսակը պատրաստում են գառան մսից, սերկեֆիլով, լոլիկով, նեխուրով եւ սոխով։ Վահագնի խաշնապուր, լորվա բորանի, վայոց մրթոշ։ Վահագնի խաշնապուր։ Գրիկ։ Ես ջոգեցի, որ դու ուզում ես անգամ պտտեիր, որ ես երկրորդ ընտրեի։ Բայց չտասես, Վահագնի խաշնապուր։ Բայց շատ ուժեղ եմ հայկական խոհանոցից։ Երթվում եմ, չէ, Վահագնի խաշնապուր։ Ախր շատ բարձր, ինչ լորվա։ Բայց ինչի։ Լորվա ինչ։ Լորվա բորանին ինչ Լորվա բորանին լորվ, դա կիրովականի ցուրտն է։ Դա ուտելիք չի։ Լորվա բորանին։ Սա հարազատ ընկերներից մոտ ինձ խոյտանոք արեցի։ Այսօր օրն է, որ դու պետք է զանգես Աստղիկին ֆիլարմոնիկ ու ասես էլ չզզվստեք ձեր SMS-ներով։ Աստղիկին էլի էի զանգե։ Դե զանգի Տաթևիկին ֆիլարմոնիկ։ Հա, Տաթևիկին արի ֆիլարմոնիկ։ Ասա, բայց ջղայնացած պետք ասես։ Ասա մյուս անգամ էլ ինձ SMS չուղարկի։ Հա։ Ասեմ Տաթևիկ ջան։ Տաթևիկ ջան, Արուսնա Տիգրանյան, այդ ձեր ֆիլարմոնիկից մյուս անգամ էլ ինձ SMS չուղարկի, զգուշացնում եմ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տաթևիկ ջան, զանգել եմ ասեմ, որ այդ ձեր ֆիլարմոնիկի SMS-ներով զզվցրել եք ինձ արդեն, էլ ինձ ոչ մի SMS չուղարկեք։ Ինչ, մի հատ նորից։ Գրիկ ինչ օմութա։
էի Բայց վարել։ ես չհասկացա, բարի զանգենք ասենք ինչ։ Դե հիմա դու անջատեցիր, չանջատեիր։ Լավ։ Այդ իմ սխալներ կներեք։ Հիմա ես ոնց արդարանամ, հլա Արուսը ընկերուհիս էր, կարա ինչ-որ մի բան անել։ Տատիկետ կարաս զանգումա հետ։ Ինչ ասեմ։ Ալո։ Ալո։ Այո։ Ներես քնորես համարով մի հատ աղջիկ էր զանգարը, կարող եմ իր հետ խոսել։ Այևիս սխալվել եք։ Ես չեմ սխալվել, ինձ զանգ են տալիս, ասում են ինչ-որ ֆիլհարմոնիկի SMS ես ուղարկել ու զզվացրել ես։ Ուզում եմ հասկանամ ով է ինձ զանգի ես համարից հենց նոր։ Կարող է ինչ-որ թիվ սխալ եք հավաքել, ես չգիտեմ։ Ես սխալ Ինչ ամոթ կներեք տաթևիկ եթե ինձ հիմա դիտում եք, ես երդվում եմ, ես երբեք սենց բան չէի անում։ Ինչ ես ասում մեջ համաներ բան, որ մարդկանց կարաս անհանգստացնես, մենք ես սենց վստահ։ Արի խաղանք, եթե դու սխալվում ես, ես եմ զանգում, եթե դու ես բանում, մի հատ վստահ։ Փող ենք աշխատում։ Երկու կոպեկ փող եք աշխատում, մի հատ նորմալ բան մտածեք, որ դուք էլ տակ ես նորմալ դուրս գեք, այդ ձեր ծամը տանը։ Արուսը, Լավ, հաջորդ հարցը։ ֆորմատ է, հա։ Հավի մսից պատրաստված հայկական կերակրատեսակ չորաթանով եւ սինդրիկով համեմված կարմիր պղպեղով, ուգարքի ֆրթոցի, արագածոտնի աղանի, լալվարի, շալվարի։ Արա ես շատ ուժեղ եմ սինդրիկից։ Ոնց, ինչն են տարբերակները։ Գուգարքի ֆրթոցի, արագածոտնի աղանի, լալվարի, շալվարի։ Գուգարքի ֆրթոցի տեսակետի ավելի շատ նման է ֆրթոցի։ Ես թվում արագածոտնի աղանի։ Արագածոտնի աղանի։ Նորմալ ուտելիքին նման։ Դե լավ, գնիկ ոնց է։ Չէ, լավ, չես ասում։ Հա։ Չես, օրթեն պետքա սենց չլիներ։ Արի ուզում ես պրոստը ասեմ լալվարի, չալվարի, յանի դեբիլոտ եմ։ Չէ, արի ասավ ում ենք զանգում եւ սա մեր վերջին հարցն է։ Զանգում ենք տատերիկին։ Ասում ենք, հա՞։ Դες վերջինն է։ Արի զանգենք գիտես ում։ Խաչիկ գազի մարդ։ Մեր գազի մարդն է։ Հա, զանգի ասա տրակել։ Պատկերացնես այդ մարդը ինչ կլինի։ Okay, ես դեմ չէ, ասա, իսկ ով է ներողություն եկե խուլիգան, ով Արուս, էսի չկրես նոր կոնտակտ է։ Դա իմ ռեպորտաժի մեջ, այսինքն էսի չկար են սաղ կարդացել։ Այո, նա դրիֆթեր անող խուլիգան է ու մածականը խուլիգան էր։ Լավ, արի զանգենք խաչիկին գազի մարդ, ասենք խաչիկ ջան, խնդրում եմ, էլի գազի վրա բան եմ թողել, կլինի գնաք անջատեք գազը։ Okay, ու ասեմ, որ Արուսն է Տիգրանյան։ Հա, Արուսն է Տիգրանյան, ասա ժարիտ եմ թողել, կլինի անջատեք, կարակ վրից եմ երկու ուտեք, լավ։ Իսկ որ ես գնամ տունում էր գազը իրոք անջատած լինի, հետո կգաս իրան հետ ծրտի։ Չէ, ինքը կարա դուրսից անջատի գազը։ Հա, դե ասա, ասա կընտրում կանջատեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Խաչիկի հետ եմ խոսում։ Այո։ Խաչիկ ջան, ճիշտն ասած, մի հատ sense հարցով եմ զանգել, հիշում եմ, որ ասեցի գազի հետ կապված հարց է լինի, ձեզ կարամ զանգեմ։ Ես ճիշտն ասած տնից դուրս եմ եկել աշխատանքի եմ ու գազի վրա բան եմ թողել, նոր եմ հիշում։ Ժարիտ։ Ժարիտ։ Ու հնարավոր է մեր գազի ինչ-որ մի ձևով անջատել, որ բաժար չընկնի։ Էդի ինչքան ախտավոր դուրս ես եկել։ Մի 2 ժամ կլինի։ Եթե արդեն չի անջատել։ Չէ, մերը չի անջատել։ Տարկը միացրած է, չէ եղել։ Չէ, անջատել ենք, հարթուկ ենք միացրել այդտեղից այդ նույնը։ Ոնց է կանջատել։ Բացնեմ ախր այդ տարկը մի անջատեք։ Դե խոչիկ ջան, հիմա տեսեք, հիմա ինչ անենք։ Եղել է։ Դեվի պիտի թողեք գործից գայք, ես տնից դուրս գամ, թե բան, այդ են բաննա, որ պիտի թողեք գայք, եթե ես գնացի տեսա, որ բաժար անգել, ինչ եմ անելու։ Կհանգցնեք կոնե։ Բաժարը հանգցնես։ Կամ կզանգեք 104 կգան։ Ես ուղղակի որ գնայի, կարանայի գնայի, կգնայի դուք ուղղակի։ Ասա ես հիմա գործ եմ, բայց ձեր գործ է։ Ո՞ր է բնակարանը։ Գորիս։ Ալո։ Հա։ Կիևյան։ Կիևյան որ բնակարանը։ Բնակարանը։ Հա։ Չոտեց։ Գրիգ դե լավ ով էլի խայտարակ ես ոչ մի ուրիշ տեղ չի եղել։ Բա։
Իսկ այժմ ներկայացնեմ ձեզ մեր գործընկերոջը Երեմյան Products ապրանքանիշն առաջարկում է բարձրորակ եվրոպական չափանիշներին համապատասխան կաթնամթերքի լայն տեսականի։ Պետք է նշեմ, որ Երեմյան Projects ընկերությունը կաթնամթերքն արտադրում է Վայոց ձորում գործող տոհմային տավարաբուծական ֆերմայում։ Այն համապատասխանում է բարձրակարգ կաթնամթերք ստանալու համար կարևոր բոլոր պահանջներին։ Հագեցած է ժամանակակից սարքավորումներով, արտադրությունն էլ իրականացվում է ժամանակակից տեխնոլոգիաներով։ Արդյունքն ակնհայտ է, փորձելուց անմիջապես հետո կհամոզվեք, թե որքան սննդարար, առողջարար եւ համեղ կաթնամթերք է առաջարկում մեր գործընկերը։ Դե իսկ որ ամենակարևորն է, Երեմյան Products արտադրված է Հայաստանում։ Вообще, ինչ ես պատրաստում ես կիվին բանաներ։ Ես պատրաստում եմ կիվին բանը, շատ համով բան եմ սարքում, արի կտրենք պանիրը։ Ես օրինակ ավելի ինչ ես, բայց դու իրավունք ունես փչացնես իմ, եկեք հասկանանք։ Ես որպես այս հաղորդման տեր տիրակալ եւ մշտական հաղորդավարուհի։ Հիմա ահաբեկում ես դու արդեն։ Ես ուղղակի ուզում եմ գեղեցիկ գույն հաղորդել, տեսեք ես կիվին ինչ հետաքրքիր։ Ես հարցակում եմ բերես դու գլխավոր ապսեմ, որպես արդեն պատրաստ եմ։ Ինչ ես լցրել վրան։ Անկեղծ չգիտեմ, դեղիներ դուրս եկավ։ Դեղին ամեն դեղին բան չի։ Բայց հələ հոտս կա։ Մի հատ կեր։ Մի քիչ առաջ հնչեց հարց, կուտես։ Ես պատասխանում չէ։ Ռիկ, տես ցույց եմ տալիս ոնց ես անում։ Այդ դու ցույց ես տալիս փնթի ձևը, Արուս։ Փնթի դու ես։ Ոնց թե։ Եկել ես մեր հաղորդմանը առաջին Բայ էսի օրինակ էսի փնթին ես։ Գրիկ, հա, բայ ինչ, ես գեղեցիկ ուզում քեզ օգնած լինեմ։ Մզմզալով փորձես ես գթալով ինչ ես վես։ Մզմզալով, որովհետև կանչել եք, որ իմ խոհարարական վարպետությունները ցույց տակ եկել ես ինչ ասես արեցի։ Այստեղ վարպետություն, վարպետը դա տրանսպորտի վարորդն է, այս ինչա փնթիությունը, խնդրեմ, սիրելի հեռուստադիտողներ, փնթիությունը որն է։ Դու ես սարքել, ես չեմ սարքում էսի։ Մի վարքան, հա, Յոխք։ Յախք։ Ես ինչի համաձայնվեցի, որ դու հյուր գաս։ Ես ինչի համաձայնվեցի վարեմ ես հաղորդումը, չգիտեմ։ Արա։ Իսկ մենք ունենք Լավ, իսկ այժմ ինչ։ Իհարկե, մենք կարող ենք սա դնենք գազօջախը, որ պանիրը հալվի, իրոք։ Հա, պանիրը դնենք, որ հալվի։ Դնենք, որ հալվի։ Հալվի։ Մենք կարող ենք սա խաշել, պանիրը կհալվի եւ մի հրաշալի կոմպոզիցիա կստացվի։ Այո, ես արժեքամ մարոլն է խաշենք։ Սուսաննա Քյավարն զանգում փամադա։ Անջատեց։ Ահա, բացում ենք քամած մածունը մեր մոտ լինելու է զարդարող ֆակտոր։ Ահա։ Քանի որ այստեղ պակասում է սպիտակ գույնը, հա զանգում ես։ Հա։ Զանգի ասա պրոստո։ Ալո։ Մոնիկի համարը տվեք։ Այո։ Զանգել եք ես համարով։ Հա, դուք ինձ զանգ եք թողած եղել։ Ով է։ Դուք ում եք զանգել։ Ես ճիշտ ասած մի քանի հոգու զանգել եմ Արուս Մեյքափ, Թամադա Սուսաննա։ Հա, ես լսում եմ ձեզ, Սուսաննան, հա։ Սուսաննա ջան, ճիշտ ասած արարողություն է ուզում վարի, ճիշտ ասած մենք Մեկ վարքան, մի րոպե, ներողություն։ Մի րոպե։ Եվ այս, հավուր եկելացա։ Հա, ասեք, լսում եմ։ Մենք ճիշտ ասած որոշել ենք բաժանվենք ես ու ամուսինս ու որոշեցինք Նичего себе։ Թե հիմա ինչի տենց ուրախացակ, չգիտեմ, ամուսինս։ Ճանաչում եք զանգում բաժանվելու համար։ Մենք որոշեցինք ուղղակի մի քիչ օրիգինալ անենք, որ տենց տխուր իրադարձություն չլինի, հա, բաժանվելը, որ լավ ընկերներ մնանք, տենց մտածեցինք միջոցառում անենք, գուցե դուք կուզենայիք վարեք։ Ձեր համար ինձ Լիաննան է տվել։ Հա, դուք երբ եք ուզում անեք։ Մենք մի շաբաթից ԶԱԳՍ ենք մտնում, երևի երկու շաբաթից էլի մոտավորապես ինձ։ Ձեր անունը ինչ էր, ներեցեք։ Արուս։ Արուս։ Այո։ Արուս ջան, դուք ինձ ավելի ուշ զանգեք այդ մոտ օրերին, հա, մի 4 օր առաջ։ Իսկ մի հատ ֆինանսականն էլ որ ասեիք։ Դուք ինձ կզանգեք, մենք կհանդիպենք, իմ տեղը հիմա հարմար չի, հա։ Հասկացա, լավ, մերսի։ Կենացները կարենք, չէ, բայց իրար հետ քննարկենք։ Ամեն ինչը տենց ուզում հասկանոց եք աշխատում։ Արուս, լավ էլ է, դիշ կապիկ բաներ են։ Ես չգիտեմ քննարկելու մասին։ Սուտ որտև ես չէի ուզում։ Հայտարակ ես ուզում անես։ Գնես մոտ հայտարակ ես մի արա։ Ես հասկացա արդյունքը ամեն ինչա բացի խոհարարության հետ։ Բայց ինչի։ Որտև լստենայի։
Բայց նոր գովում էիր ես Սիբիլանոցը։ Մի արա, ազի միած սիրուն բաներ էլ է, դա Լավ, համեմունքներն եմ ես լցնում։ Համեմունքներ, բայց եկ լցնենք ճիշտ բանով։ Կարմիրը աչից։ Կարմիրը աչից, այո, որպես սիրո խորհրդանի, որ սիրովա պատրաստված աչքով։ Կանաչը ձախ, չէ, կանաչը մեջտեղը, որ բոլորի վրա կանաչը, փողա կանաչը, էլ է այսպես, մի քիչ դաժա, այսպես մի քիչ մեր վրա է ուզում սենց լցենք, այսպես։ Չեղավ քո վրա։ Եվ այս շագանակագույնը դարձնակագույնը, բայց ինչ է։ Ինչ, ինձ թվում է ինչ-որ լավ բան է, քո մտածածը չի։ Ես չգիտեմ դու շագանակագույն ինչ ես պատկերացնում։ Մենք բոլորս էլ շագանակագույն ասելով մի բան ենք պատկերացնում։ Այո, եթե մարդու մոտ դա աթար է, ուրեմն թող լինի աթար։ Ասինչ, յանի ինչ ես ինչ։ Հիմա քա հարցը շատ տեղին էր, որտեղ պետք է ասենք, թե յանի ինչ, մենք անուն ենք մտածում քո պատրաստած այս գեղեցիկ աթար։ Այո։ Քանի որ սերը աթարին էլ է կպնում, մենք սիրով կփակենք այս հաղորդումը, բայց քանի որ Գրիգը այսքան տանջվեց, ես չեմ կարող նրան չտալ հրաշալի նվերներ, Գրիգ։ Օրինակ, հետաքրքիր է ինձ։ Ես քեզ անպայման ուզում եմ նվիրել մեր գործընկերոջ Դեգուստոյի այս նվեր քարտը, որով դու կարող ես գնալ մեկ անգամ եւ օգտվել եւ հասկանալ, թե ինչ լավ գործընկեր մենք ունենք։ Բայց հո միայն սա չէ, Գրիգ ջան, ես քեզ նվիրում եմ Սլոբոդայից հրաշալի փաթեթը, որով ձեր ուտելիքները շատ համեղ կլինեն, նույնիսկ եթե դա պատրաստած լինես դու։ Շնորհակալություն Արուս։ Ապրես, որ եկար իմ հաղորդմանը հյուր, մենք արդեն քվիտենք։ Այո։ Եվ վсё, կարանք էլ իրար հետ ընդհանրապես գործ չբռնենք։ Բայց դու երկու անգամ ես եկել, ես մի։ Հաջող։ Դու երկուս ես եկել, ես մի։ Կերա։ Դու մի հատ պարտք ես, ավելի վաղ։ Չեմ գալու, դռնելու եմ։